Կանանց քվոտայի հարաբերակցությունը նախկինում 20-80 էր։ Ընտրական օրենսգրքում կատարված նոր փոփոխություններով նախատեսվում է 30-70 հարաբերակցության սահմանում։ Նման փոփոխման հիմք են հանդիսացել իրավաբանների հայկական ասոցիացիայի առաջարկները։ Առաջարկները ձևավորվել են դեռևս անցյալ տարի, երբ Գերմանիայի Դաշնության, ուրեմն Հայաստանում դեսպանության ֆինանսական աջակցությամբ իրականացվում էր ծրագիր իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից։ Թեև ծրագիրը արդեն անցյալ տարի ավարտվել էր, սակայն մեր ասոցիացիան հետամուտ եղավ, որպեսզի այն առաջարկությունը, որոնք նախատեսված էին ծրագրի ընդհանցում իրականացվող զեկույցի մեջ, վերջիններս, որպեսզի միայն չմնան, այսպես ասած, թղթի վրա, այլ իրա իմպլեմենտացվեն, և դրանցից ամենակարևորը այն էր, որ կանանց ուրեմն քվոտան ազգային ժողովում բարձրացավ և գիտեք, առաջին հերթին թեկուզ փոքր քայլերով, բայց բավականին հավակնոտ առաջարկություններ են ուժի մեջ մտնում խթանելու կանանց մասնակցությունը հասարակական քաղաքական գործընթացում։ Առաջին ազդեցությունը բնականաբար դա խտրականության արգելքն է կնոջ և տղամարդու միջև, այսինքն մենք հասնում ենք նրան, որ վերջապես ապահովի մեխանիզմներ ներդրվեն ապահովելու կնոջ և տղամարդու միջև հավասարության սկզբունքի կիրառումը։ Եվ այս տեսանկյունից մենք պետք է նաև ձգտենք նրան, որ փոխվի կնոջ և տղամարդկանց դերը մեր ավանդական դերը հասարակության մեջ։ Այս հարաբերակցությունը դրական միտում է Հայաստանի Հանրապետության համար, ասում է Մարիամ Զադոյանը։ Նրա խոսքերով միջազգային փորձը ցույց է տալիս, որ մեր երկիրը խորհրդարանում կանանց մասնակցությամբ ցածր դիրքեր է զբաղեցնում։ Սյուզաննա Սաղոմոնյանը հավելում է, որ իրավաբանների հայկական ասոցիացիան ամբողջապես ուսումնասիրել է ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիան։ Առաջարկները հիմնված են Հայաստանի կողմից վավերացված այս կոնվենցիայի վրա։ Եվ որ մենք նայենք, տարբեր ուսումնասիրություններ կա խորհրդարանում կանանց ներգրավվածության մակարդակով 140 երկրների շրջանակում մոտավորապես 110-րդ տեղն է զբաղեցնում Հայաստանի Հանրապետությունը, ինչը շատ վատ արդյունք է։ Սակայն մենք իհարկե ողջունում ենք այս փոփոխությունը, սակայն միայն այս փոփոխությունը չի բարձրացնի կանանց ներգրավվածությունը, քանի որ պետք է մի քանի այլ փոփոխություններ կատարել, որոնք ևս մենք առաջարկել ենք։ Դրանցից ամենակարևորը այն է, որ ինքնաբացարկների և մանդատից հրաժարվելու դեպքում անպայման կնոջը կրկին փոխարինի կին։ Դրանք ուշումնեմ արդյունքի հավասարության քվոտաներ։ Հաջորդ փոփոխությունների փաթեթը վերաբերվում էր ևս քվոտաների սահմանմանը ազգային ժողովի կառավարության տարբեր պետական մարմիններում կանանց պետական ղեկավար պաշտոններ զբաղեցնելուն։ Նույն ազգային ժողովի նախագահի վերջինիս խորհրդականների, օգնականների մասով ևս առաջարկել են գոնե 25% քվոտա սահմանվեր կանանց մասնակցության մասով։ Ազգային ժողովի կողմից ընդունված նախագծով կանանց քվոտայի ավելացումը կգործի 2021 թվականից տեղական ինքնակառավարման մարմինների ընտրական գործընթացի ժամանակ, ինչպես նաև դրանից հետո բարձրացնելով կանանց ներգրավվածությունը խորհրդարանում։